Բարև ձեզ, ես Արմեն Մարգարյանն եմ, 47 տարեկան եմ, ամուսնացած եմ, ունեմ 4 զավակ, 3 որդի և 1 դուստր. Մի փոքր պատմեմ, որ ես ծնվել եմ 1971 թվականին և ապրել եմ սովորական կյանքով շատ, այսպես մարդկանցից, այսպես չարաճրի չեմ եղել, տարբեր բարդ իրավիճակների մեջ չեմ եղել, բայց ես սովորաբար սպորտով եմ զբաղվել, այսպես հոգևոր ձգտումներ, այսպես տարբեր հետաքրություններ չեմ ունեցել։ Ճիշտ արդեն կյանքիս, երբ որ դպրոցը պիտի ավարտեի, այդ տարիներին այդպես փրտրտուք կար, տարբեր թերթեր, ամսագրեր, որ նայում եմ, այսպես թրչող ապսեների ժամանակն էր, լավ եմ հիշում, կարծեմ արդեն գիտություն և տեխնիկա էինք կարդում այդ ամսագրերը, որը շատ հայտնի էին այդ ժամանակ, այսպես կկանգնեի դաշտում ֆուտբոլիստ էի և վերև կնայեի, բան ինչ-որ սպասում ունեի, չեմ կարող ասեմ, սա Աստծո սպասում էր, հետ մտքովս չէր էլ անցնում, որովհետև սովորական այսպես ընտանիքում ենք ապրել, որտեղ այսպիսի տրադիցիաներ չկար, ավանդույթ չուներ, մկրտված չէինք, մեր քաղաքը այսպես եկեղեցիները շատ շուտ էր քանդվել, 21 թվականից արդեն գործող եկեղեցի չկար, այսպիսի հոգևոր բաների նկատմամբ կարելի ասել անտարբեր էի և որևէ գիտելիք տեղեկություն չունեի, բայց փնտրտուքս տարբեր էր, երաժշտության մեջ, տեխնիկայի մեջ, գիտության մեջ, այսպես ասեցի, որ թրչող ապսեների կարող էր սպասեի դաշտի մեջ, չգիտեմ, կյանքս էլ այսպես անցնում և կյանքի իմաստի մասին էլ այսպես, որ ասեմ խոհափիլիսոփայական ինչ-որ զեղումներ ունեի, այդպես չէր, բայց ամեն դեպքում ընդունվեցի ինստիտուտ, հետո մեր ընտանիքի մեջ այսպիսի մի դժվարություն ունեցանք, խնդիր ունեցանք, փոքր եղբայրս հիվանդացավ և ես ինստիտուտից Ռուսաստան էի սովորում, հատուկ ասեցին, որ այդպես պետք է գաս, եկա և տեսա իրան հիվանդանոցում, շատ դժվար ծանր վիճակ էր և իմացանք, հետո հիվանդանոցում իմացա ինչ հիվանդանոց էր, դա ռենգեն ինստիտուտներ քաղցկեղի այսպիսի ծանր վիճակ էր, շատ հուսահատ էի, անգամ այդ վիճակում չէի գիտակցում ամբողջ այդ հիվանդության ծանրությունը, բայց հետո տեսա, որ գիրք էին նվիրել իրեն, մարդիկ էին այցելել քրիստոնյա և փոքր գիրք էին նվիրել Կիպրիանոսի պատմությունը։ Ինչն էր հետաքրքիր, որ ինքը սկսել էր կարդալ և ավելի տենց հետաքրքրվել, ավելի մեզ։ Եվ ես հետո վերադարձել էի նորից, ահագին ժամանակ ստեղ չէի, մի տարի հետո այնպես ստացվեց, որ տեղափոխվեցինք Երևան և սկսեցինք մեր ուսումնառության ընթացքը շարունակել այստեղ և արդեն տանն էի, ավելի շատ էի շփվում, բայց հիմնականում Երևանում էի ապրում։ Այդ 92-ից, 91-ից, 94 թվականները ուսանողական իմ տարիները բավականին դժվար էր քաղաքում ապրելը, այն ժամանակ լույսի, գազի և տարբեր խնդիրներ կային կոմունիկացիաների, տրանսպորտ չկար, այդ թվականներին ինքը կարծես մեզ հոգևոր ինչ-որ, եղբորս հետ մեզ հետ հոգևոր բաներ էր տալիս Արսենը, ինչ-որ հույս կար և մենք այսպես համախմբվում էինք, ինչ-որ փոքր սերմերի նման այսպես նայում են, որ կարծես ցանելի սերն էր մեզ ասելիս, ոգևորելիս, անգամ հիվանդ վիճակով ինքն էր ավելի շատ հույս տալիս այդ նեղության մեջ և տարբեր հավաքների էինք մասնակցում, հիշում եմ այդ Գայ Արցանի մոտ այսպես հավաքներ կային բացութիա, հետո այս Ավանի մոստի մոտ էլի տենց մարդիկ հավաքվում էին, ինչ-որ քրիստոնյական երգեր էին երգում, ես և ընկերս Լեռնիկը, որը մտերիմներ էինք և ուսանողական, այս ամբողջ դպրոցական ընկերներ, հետո ուսանողական ընկերներ, իրար հետ էինք, որտեղ որ գնում էինք, իրար հետ էինք և այսպես տեղից ընդեղ էինք, գնում են տեղից ընդեղ, այս հոգևոր ծարավը փնտրտուքը կար, հիշում եմ Գայի Արցանի մոտ այսպես մեծ հավաք էր և ինչ-որ մեկը ասում էր, այսպեսի երգ էին երգում, ճանապարհ ինձ տվեք Հիսուս,
ճանապարհից տվեք մարդիկ, ես ուզում եմ տեսնել Հիսուս Քրիստոսին, այս Զաքեոսի, ովքեր ուզում են Հիսուսին տեսնել, թող առաջ գա։ Եվ մենք այսպես ինքնաբերաբար, չգիտենք էլ, թե այսպես առաջ եկանք եւ հիշում եմ այդ ժամանակ մի այնպիսի խաղաղություն էր եկել սրտիս մեջ, հետո գնացել եմ մեր հանրակացարան, որտեղ ապրում ենք, եւ այսպես շատ հետաքրքիր խաղաղություն է, որը սովորական չէր, նման չէր մնացած փորձառությունների, երբեք չեմ ունեցել, բայց դա որոշ ժամանակ էր եւ այդ կարծես անցավ այդ խաղաղության հարատև չէր այսպես։ Հետո տարբեր տեղերով փորձելով, գնալով, տեսանք, որ լսեցինք, որ Իջևանում Երևանից մարդիկ են եկել, ովքեր քրիստոնեական այսպես քարոզներ են անում, հավաքվում են։ Առաջին Արսենն էր, որ գնացել էր, եւ հետո ինձ էր հրավիրել, ասել էր, եկեք, այնպես լավ են բաներ են պատմում, լավ խոսքեր են խոսում, լրիվ տարբեր մի այսպես փորձառություն էր, երբեք չէինք լսել, ճիշտ է, այդ առաջինը լսել էի այդպես, բայց հաջորդ անգամները այդ հոգեգալեստյան հավաքներին էլ չգնացինք, հոգեգալեստականների։ Հիշում եմ, Հովիկ եղբայրը եկել էր, եւ մեկը ասում էր, այսպիսի մի բանավեճ էր հոգեգալեստական եւ առաքելական հավատ ունեցող մարդկանց մեջ, մեկը ասել էր, Վարդան Մամիկոնյանը հիմա սուրբ է թե չէ, մեկը ասել էր, ինչ Վարդան Մամիկոնյան, զենքավերցնում ես անում, մյուսն էլ ասել էր, Վարդան Մամիկոնյանը սուրբ մարդ է, իր կյանքը դրել է իր մերձավորի փրկության համար, իր ազգի փրկության համար, եւ այսպես այնքան հարազատ էր այս բաները, որ լսեցինք, եւ այսպես սրտից մեջ շատ սքանչելի տեղ էր թողում։ Ես հիշում եմ, ուրեմն շաբաթվա մի մասը ուսանող էի եւ հետո գնում ենք Իջևան։ Երբ որ այդ հավաքներին մասնակցեցինք, դրանից հետո մի սքանչելի փորձառություն եղավ մեր մեջ, իմ մեջ, հետաքրքիր փոփոխություններ, որը այսպես մի անգամից չէր, բայց դանդաղ, աստիճանական, ինչ-որ բաներ, ես էլ սովորական մարդկանց նման, երբ որ վերցեցի Մաթևոսի ավետարանը, նայում էի, ով է այս, ինչ Մաթևոս, ինչա, չէի հասկանում ինչա, Մարկոսովա, Մաթևոսովա, բոլորովին հոգևոր բաներից անտեղյակ էի, եւ քիչ-քիչ էս ընթացքի մեջ այսպես Աստված քիչ-քիչ աճեցնում էր, ինչպես աճող սերմի առակը, մարդը հողի մեջ ցանեց, սկզբից արմատը, հետո ցողունը, հետո տերևը, այսպես այդ հավատն էլ մեր մեջ, իմ մեջ աճում էր, այսպես սքանչելի վիճակ էր։ Ամենա հետաքրքիր փոփոխությունը լինում էր եղբորս Արսենի մեջ, որը ավելի դժվար վիճակի մեջ էր, բայց ինքն էր մեր տան մեջ, այսօր նայում եմ, ինքն էր մեր տան մեջ ավելի հեռուն տեսնող մեկը։ Օրինակ, մի անգամ կենցաղային մի բան ասեմ, ասեց, գիտեք, պետք է փայտ ձեռք բերենք, ես ինչի համար, եթե անգամ ուզենար ինչ-որ խորուրդ տար հետագայի համար, ես այսօր նայում եմ, որ կարծես մի 10 տարի ավել առաջ ինչ-որ բաներ ասեր, որը մեզ համար շատ անհասկանալի եւ անընդունելի էր երևում, բայց ինքը կարողանում էր կարծես մեզանից առաջ տեսիլք ուներ, այսպես ասեց, այսօր այս բառը օգտագործում է։ Եվ ճիշտ է, ինքը մեր տան փոքրն էր, բայց թե ազդեցությամբ, թե իր ծանրակշիր, ծանր լինելով, այսպես եղբորս Արթուրին, որ ինձանից մեծ էր, ես միջնակն եմ, եւ Արսենը փոքր, ինքը այսպես կարողանում էր խրախուսի, ինքն էր, որ մեզ առաջնորդում էր եղբայրակցության հավաքներին։ Եվ այս հավաքների մեջ շատ սքանչելի փոփոխություններ, շատ սքանչելի օրհնություններ, լուսավոր մի տեղ էր, որտեղ իրոք կարողանում էինք խաղաղություն, փրկություն եւ սքանչելի վիճակներ էինք ունենում։ Ես ուսանողական ժամանակ էլ շատ հետաքրքիր է, երբ որ եղբայրակցության այդ աղոթքներին մասնակցեցինք, հիշում եմ, լույս չկար, այսպես մի լամպեր կախված եւ լամպը ամբողջ այդ բաններ լուսավորում, որպեսի քարոզիչ Աստծո խոսքը կարդար։ Ժողովուրդը լեփլեցուն էր դահլիճները, կանգնելու տեղ չկար, ցուրտ, սառը, մենք ուսանող էինք, այսպես մի քիչ թերսնված, բայց այնպիսի մի սնունդ էր այդ հոգևոր կերակուրը, որ ամեն բանին ուղղակի այսպես
կոմպենսացնեմ էր այսպես եւ երկրորդական էր դառնում ուրախությամբ լեցում պատկերացեք երրորդ մասի մեր այդ հավաքներից հետո գալիս էինք մի կերպ տրանսպորտով հասնում էինք շրջանային եւ այնտեղից massiv երկրորդ massiv 40-45 րոպե ես ու լեռնին եղբայրս քայլելով ու երկելով աղոթելով գնում էինք տուն շատ ուրախ եւ ասեմ ես հոգեվոր երկներ շատ կարեւոր էր մեր կյանքում ամեն օր համարյա երգ էինք սովորում որտեւ այդ երգերը շատ էին մենք էլ հեչ չգիտեինք որևէ երգ եւ այսպես սկսում էինք երգել շարականներ պարս հոգեվոր երգեր պարս եւ այսպես շաբաթվա վերջի ուրբաթորը մեր աղոթաժողովն էր իջևանում ես ու Լեռնիկը գնում էինք եւ ինչ նոր երգ սովորել ենք աշխատում ենք փոխանցենք այնտեղ մեր աղոթքի մասնակիցներին եւ այսպես հարստանում էր եղբայրակցությունը փոքր միտեղ մի աղոթք աղոթատեղ դրանից հետո մեծանում էր 92 թվականի վերջերին Համլետ եղբայրը եկավ Հովիկ եղբորից հետո իջևան եւ 93 թվականի ապրիլին 19-ին ես մկրտվեցի Երևանում հետաքրքիր երբ որ մտեցա Համլետ եղբորը ասեցի ի՞նչա պետք մկրտության համար ասեց հավատա պետք որը ունես եւ պետքա որ գնաս եկեղեցի մկրտվես եւ այսպես առաջնորդեց մեզ մկրտության մենք էլ սիրով այս աստծո դրոշմը ընդունեցինք եւ եղբայրակցությունը աճում էր փոքր սենյակում հավաքվելով մեծանում մեծ բավականին մարդիկ իրոք մասնակցում էին այդ հավաքներին ոգևորվում էին օրհնվում էին կյանքները էր փոխվում բժշկություններ էր լինում շատ այսպիսի կյանքի փոփոխություններ էր լինում օրինակ իմ կյանքի մեջ հետաքրքիր բան եղավ մեղքեր վատ սովորություններ որոնք այսպես գերի էին դարձնում ծխախոտի հատուկ կախվածություն ունեի շատ մեծ այս մեկը կհիշեմ մնացածներ եւ այսպես եւ գնում եք աղոթքի եւ այսպես սիգարետը մոտս էր ցավոք հիշում եմ աստվածածնի տոններ երևի ապրիլի այդ սկզբի 7-ն էր ստերեվութին եւ այսպես քարոզի ժամանակ հատուկ պատգամ ստացա որ այս ինչա էլի այտենց ոնց կարա լինի իրար հետ ինչ-որ չի ստացվում թողեցի այդ կախվածությունը որ բավականին էր գիշերը արթնանալուց առաջ պիտի սիգարետը վերցնեի հետո բայց հետո դա փոխարինվեց աղոթքով երգով աստծո խոսքի ընթերցանությամբ որ այն աստվածաշունչ ասում է հները անցան եւ ահա ամեն բան նոր եղավ եւ այս նորի ճամփով քայլելով իրոք եղբայրակցությունը մեզ համար շատ ինձ համար եւ մեզ համար շատ սքանչելի մի ընտանիք էր Երևանում հետո հիշում եմ որ դասից ուսանող էինք եւ ինստիտուտից պիտի իջնում էինք գնում էինք Ամիրյան գրատունը մեր շատ սիրելի մի վայրը որտեղ մեր Մուրադ եղբայր Իսկաջյանը այսպեսի հոգևոր գրականություն էր վաճառվում եւ աշխատողներ կային ամեն օր իրենք այդ ընդմիջման ժամը հատկացնում էին աղոթքին երկին պաշտամունքին Եվ մենք էլ վազելով գնում էինք, հենց դասը վերջանում էր, վազում էինք ուղղակի այնտեղ, որովհետև այդ հոգևոր ծարավը իրոք շատ մեծ էր։ Ուրախությամբ եւ դրանից հետո էլ կարողա գնայինք մի ուրիշ տեղ էլի աղոթքի։ Եվ գիտեք ինչն էր հետաքրքիր, այս մարդկանց մեջ այս սքանչելի մի բան էինք տեսնում, որ շատ մտերմություն կա։ Ճիշտ է, մենք եղբայր քույր չէինք, բայց Քրիստոսով եղբայրներ քույրեր էինք։ Եվ շատ սքանչելի այսպիսի ընթացք ունեցանք Երևանը ես հիշում եմ ուսանողական տարիներից այսօր նայում եմ ես ու Լեռնիկը ճաշ էինք պատրաստում այն ժամանակ ճաշը շատ մեծ չէր այսպես ճաշացանկը մեծ չէր եւ ինչ որ մի բան էինք ստերեվութին ինքն էր խոհարարը որտեվ տատից հատուկ ուներ այդպես շատ յուղալի այսպես ճաշեր էր սարքում սոխով բանով այն ժամանակ բայց դա մի քիչ հետո հետագա տարիներին այսպես էր Բայց մի բան էր սարքել, շատ հիշում եմ, պատրաստել այսպես մեծ թավայով ստերեվութին բրնձի եւ ինչ որ փլավ էր։ Գալիս էինք առավոտ ուտում ենք, երեկոյան ուտում ենք, հաջորդ օրը ուտում ենք։ Եվ նայում ենք, մի սուրը նայում ենք, ասում ենք, հետաքրքիր է, ճաշը չի ավարտվում։ Եվ սա իրական այս փորձառությունը այս մի անգամ ունեցել ենք, որ այդ նեղության մեջ Աստված նաեւ այդ էր հոգանում մեզ համար։ Մենք կարայինք շատ սուղ միջոցներ ունենանք գումարային, բայց այսպես դրանով ապրեինք եւ գոհունակ սրտով,
Եվ Աստված մեզ այստեղով անցկացրեց եւ միջև այսօր վերեց հասցրեց այստեղ սրա համար էլ Փառքիրեն։ Շատ հետաքրքիր էր, ուսանողական տարիներից հետո արդեն գնացինք Իջևան եւ սկսեցինք այնտեղ ապրել եկեղեցու ծիրի մեջ, հետո եկեղեցի ունեցանք 98 թվականին Սուրբ Ներսես շնորհալի եկեղեցին օծվեց որպես ժողովրդին եւ այսպես պատարակ։ Միջև այդ մենք հիշում եմ Մակարավանքում այսպես փայտից շրջիկ Սուրբ Սեղանը հանել էինք Մակարավանքից եւ տարբեր տեղեր տանում են քահանան 94 թվականին Իջևանը հոգեվորական կար արդեն։ Քահանան պատարակ էր անում եւ այդ Սուրբ Սեղանը տարբեր տեղեր այսպես գնում էր շրջիկ այսպես եւ շատ սիրով այդ թվերից սկսեցինք երգել, ծառայել, սարկավագություն էինք անում, Կորանին սպասավորել եւ սա մեր տունն է, մեր եկեղեցին է։ Եղբայրակցությունը շատ մեծ դեր ունեցավ մեզ համար, իմ կյանքի մեջ, այսօր էլ ունի եւ երբեք չեմ գերագնահատեմ եւ չեմ էլ ուզում թերագնահատեմ, որովհետեւ սա մեզ այս քանչելի հոգեվոր ժառանգություն, առաքելական հավատը, որը դարերի վեր կար, շատ պարզ ձևով աշխարհականներից եկավ, հասավ եւ մենք այս գործառույթների մեջ աշխատում ենք իրոք հավատարիմ լինել, սիրելով մայր եկեղեցին, մեր երեխաներին այս ժառանգությունը փոխանցելու այս ճանապարհի մեջ եւ հոգեվորականներին սատար կանգնելով, իրոք շատ սիրում ենք մեր հոգեվորականներին, տեսնում ենք, որ իրենք շատ մեծ ծանր բերի տակ են եւ այս բանի մեջ կարիք կա, որպեսի իրոք իրենց լուծը ծանր է եւ մենք աշխատում ենք աջակցենք մեր մայր եկեղեցում ծիրի մեջ, Աստծուն ծառայել եղբայրակցության մեջ։ Մայր եկեղեցին իրոք շատ մեծ ժառանգություն ա տվել եւ իրոք հոգեվորականների այս ծանր բեռը, օրինակ մենք հայր սուրբերին, սրբազաններին ասում ենք Աստված օգնական, որովհետեւ իրանց բեռը շատ ծանր է, Աստված օգնականն լինի, բայց մենք էլ մեր բաժինը պետքա կարողանանք աջակցել իրենց այս իրենց գործառույթների մեջ։ Եղբայրակցությունը իրոք մի փոքր այսպես ծառայության ես չեմ ասի, օրինակ շատ ուրախացել եմ, որ այս տարբեր միությունները կան, քրիստոնեական դաստիրակության կենտրոն կլինի, տիկնանց միություն, երիտասարդաց միություն, եկեղեցուն ներսում գործող եւ շատ սքանչելի օրնաբեր աշխատանք ունեն եղբայրակցությունը այս բաների մեջ, իր գործառույթն ունի, որը երբեք չի հակադրվում իրոք եկեղեցու բուն գործառույթների։ Մենք հիմնականում ամեն ինչով աջակցում ենք եւ ամբողջությամբ ընդունում ենք թե եկեղեցու կարգը, կանոնը, ծիսակարգը եւ այս ծիսակատարություններին ենք մասնակցում եւ հնարավորին չափով աշխատում ենք աջակցենք, ինչքան ստացում է հոգեորականները կարող են ասել եւ շատ ժամանակ էլ անկեղծ ասած մենք ուղղակի հարցնում ենք, թե ինչու ենք թերացած, ինչը կուզեք այսպես անենք, պարզ զրույցի ձևով, եւ տեսնում ենք, որ իրոք հունձը շատ է, մշակները քիչ, եւ մենք էլ ամենքս մեր անելիք ունենք մեր կարելության չափով, մեր աշխատանքի մեջ, մեր սովորական կենցաղում, առօրյա կյանքում այս բաների մեջ։ Այսօրվա հետ կապված իրոք այսօր, որ նայում ենք այս տարբեր իրադարձությունները, Հայաստանի նոր իրավիճակները, սրանք էլ աղոթքով Աստծուն տարված եւ այսպես տեսնում ենք, որ Աստված սքանչելի գործ անում մեր երկրի մեջ, այս տարբեր փոփոխությունները, թե տնտեսական, թե նյութական լավացումները, տարբեր վիճակները, շատ կարեւոր է, որ հոգեվոր այս փոփոխություններն էլ համահունչ լինեն։ Միգուցե հոգեվոր վիճակով մենք երբեմն մի հնարավորը հետ ենք մնում, միգուցե այսպես, բայց մեր գործը այն է, որ մեր երկրի համար աղոթքը նպաստելը նաև մեր վաղվա օրվա հետ կապված։ Իրականում բարդ իրավիճակներով ենք անցնում, այնպես չի, որ ամեն ինչ շատ պարզ է, որովհետև այն ժամանակ մարդիկ շատ սիրով լսում էին Աստծո խոսքը, այսպես հոգևոր ծարավ կար եւ այդ արթնության պատուղները մենք տեսել ենք, որ իրոք ամեն խոսքը այսպես մարդիկ իրենցն էին դարձնում։ Այսօր մի քիչ ուրիշ իրավիճակներ են, այնպես սերմնացանը, որ ելնում ա սերմը ցանելու, կարծր այդ ապարաժ տեղեր կան, վիճակներ կան, որ սերմը պտուղ չի տալիս,
Այսօր էլ երբեմն կարիք կա որպեսի մենք որպես եղբայրակցություն եկեղեցու ծիրի մեջ գործելու մեջ նոր գործիքակազմ ունենանք, նոր մեթոդներ, նոր մոտեցումներ, բայց սրանք պետք է արվի ոչ այսպես մեծ քայլերով, այլ փոքր քայլերով, աղոթքով, հանդարտ, հարատևորեն. Աստված ցույց կտա, թե որն է մեր կարիքը այսօր. Չեմ կարող ասեմ, որ ամբողջապես գիտակցում եմ, այդ տեսիլքը ունեմ, ինչ է, ինչպես, բայց գիտեմ, որ Աստված մեզ քայլ-քայլ առաջնորդի։ Եվ մեր եկեղեցու հատուկ առանձնաշնորհումը կա, որ Աստված այս մեր ազգին, այս եկեղեցու միջոցով այցելություն անել։ Չգիտեմ, այդ ամբողջ այդ տարբեր ուղությունները, ես չգիտեմ ինչ նպատակի են ծառայում, շատ մեծ բաներ չեմ ուզում ասեմ, բայց հենց հայի նկարագրին, հային շատ հարիր ա մեր մայր եկեղեցին, որովհետև եկեղեցին ու հայը իրար հետ միախառնված են, այսպես քրիստոնյա մարդը, եւ այս բանի մեջ իրոք շատ մեծ հույս կա, որ մենք ավելի զորանանք տիրոջով, նրա զորության կարողությունով, եւ այսպես սքանչելի ձևով ընթանանք։